Շատ լավ։ Շատ լավ, բարձր ճնշումով եկել եմ։ Բարձր ճնշումով եկել եմ, որ ինձ լավ զգամ։ Ես ճնշում ունեմ, եկել եմ, որ լավ զգամ ինձ վարչապետին տեսնելով։ Լավ նվագում է Նիկոլ Փաշինյանը։ Շատ։ Ոչ, առաջի անգամ եմ գալիս։ Իսկ ինչպես եք իմացել միջոցառման մասին։ Facebook-ով, իր էջով գրանցվել եմ։ Հետո զանգեցին ձեզ, ասեցին։ Այո, այո։ Շատ։ Իմ թոռնիկս ավելի շատ էր ուրախացել։ Արի, թող քեզ է նկարել։ Ինչ կուզեք Նիկոլ Փաշինյանը նվագի ձեզ համար։ Նվագի։ Ճիշտն ասած, չգիտեմ, իր ռեպերտուարը չգիտեմ։ Պարի նվագ։ Ես կուզեմ խաղաղություն, որ իմ տղան կռիվ չգնա, պատերազմ չլինի։ Հիմա այդ բան չեմ ուզում ես։ Խաղաղություն կա, ոչ չկա։ Ամեն դե կուզեմ, որ Նիկոլ Փաշինյանը լինի եւ խաղաղություն լինի։ Աշխարհահռչակ հայտնի գործեր։ Այտենց գործեր, ինչ գործեր։ Սիմֆոնիկ համերգին գնում եք։ Ում, որ սիմֆոնիկ։ Որ լինում է, գնում եմ։ Ես մանկապարտեզում եմ աշխատում, մեզ քաղաքապետարանը շուշուտ տալիս է տոմսեր, մենք գնում ենք, մասնակցում ենք։ Պետք է ասեմ, որ պարտեզում եմ։ Կենտրոն վարչական շրջանի պարտեզում եմ աշխատում, բուժքույր եմ։ Այդ պարտեզի բուժքույր եմ։ Եվ ոչ միայն էլ, Իսկ դուք ո՞նց եք համարում։ Պատերազմի։ Դե, եթե չհամարենք, չէինք հասնի ստե։